Վերջերս քրիստոնեական մեկը դրվել մի նոր գաղափար, ասես կոտրված խաղաղության խաչմերուկ։ Օրերս էլ Ռաուսից իմացա, որ Արդաքին կորդերի նախարարը ասել է, որ շուտով լավ լուրջ ստանանք հայ-չինական սահմանի բացման հետ կապված։ Հարցը ցակում թե այս բոլորը ինչի հաշվին է արվելու, ինչի հաշվին է լինելու այդ խաղաղությունը, ինչի հաշվին է բացվելու հայ-չինական սահմանը։ Իրավիճակ նրան, որ մենք սկուտերի վրա Արցախը թադարգելու նվիրել ենք Ադրբեջանին, իր իմաստ նրան, որ միգուցե կտանք միջանց Թուրքիային Ադրբեջանին, միգուցե իհարկե նրան, որ կվերադարձնենք կտանք անկլավներ, որ մենք կհյուրընկալենք 100,000-ից ավել ադրբեջանցի, իհարկե նրան, որ սահմանակից ինչ-որ որոշ դրույթներ կփոխենք, իհարկե նրան, որ ցեղասպանություն կմոռանանք, այս բոլորի իհարկե կլինի խաղաղությունն ու սահմանի բացումը։ Մենք խաչմերուկ ենք, որովհետև 4 հարևան ունենք, իսկ խաղաղության խաչմերուկ ենք ուզում լինել, որովհետև մուրում ենք խաղաղություն։ Միջի Ադրբեջան ավելի լավ խաղաղության խաչմերուկ կարող է լինել։ Ադրբեջանը 5 հարևան ունի, և դա լավագույն քննությունը դրինի, թե արդյոք դրանք խաղաղություն ուզում են, թե չէ։ Խաղաղության ամենամեծ գրավականը այսօր կլինի այն, եթե Ադրբեջանը համաձայնվի, որ Արցախայինը վերադառնա իրենց ձները, իրենց հայրենիքը, միջազգային ինչ-որ երաշխիքներով, թեգուզ և ինչ-որ մի աստիճանի ինքնավարության, որ կարողանան նրանք իրենց անվտանգությունը ապահովեն և հանգիստ կան իրենց հայրենի հողի վրա։ Այդ դա կլինի ամենամեծ քննությունը Ադրբեջանին և Թուրքիային, և առհասարակ, եթե այդ մեր երկու հարևանները իրոք ուզում են խաղաղություն, այդ դա կարող է լինել խաղաղության խաչմերուկ։ Բայց իհարկե ինչի Հայաստանը դառնալու է այդ խաղաղության խաչմերուկը։ Այսօր իրոք մեր գլխավոր օրագրական հարցը պետք է լինի Արցախայինության իրենց հայրենիքը վերադառնալու հարցը։ Միջազգային արդյունքը այսօր գոհ է դրան։ Ինչպես կարող ենք ֆորիա պատերազմից անմիջապես հետո, բոլոր աշխարհը ասում է, որ զենքի ուժով հնարավոր չի այս հարցը լուծել և փակել, որ Արցախի կարգավիճակի հարցը բաց է մնում, առնվազն խոնե ասում են, որ միգուցե կարգավիճակի հարցը կմնա հաջորդ սերունդներին, բայց Փաշինյանը և իշխանությունը ամեն ինչ արեցին, որպեսզի այդ հարցը մոռացվի, և այսօր մենք կոչեցինք Արցախը, թդարկեցինք, փակին նվիրեցինք Ադրբեջանին, որտեղ մենք արհամարեցինք այդ կոչերը, մենք գնացինք այդ ճանապարհով։ Նույնը այսօր է։ Աշխարհը պատրաստ է այսօր մեզ աջակցելու, որպեսզի Արցախայինը վերադառնա իրենց ձմերը։ Նրանք միջազգային օրենքի շրջանակներում ունեն այդ իրավունքը, բայց այսօր արվում է նույնը։ Փաշինյանը և իշխանությունը ուղղակի արհամարում են այդ հարցը, ուզում են ընդմիջ փակեն։ Ավելին, այսօր ինչ-որ մի նոր ալիբի են գտել արդեն, և դա շրջանակության մեջ է դրվել։ Արայն, որ եթե հանգած մենք Արցախայինության իրենց ձները վերադառնալու հարցը բարձրացնենք, ապա Ադրբեջանը իր քաղաքացիների Հայաստան վերադարձնելու հարցը կդնի։ Բայց սա արդեն, ասեմ, միաժամանակյա անբարոյականության և դիվանագիտական անմեղսունակության քաղաքացիական է։ Անբարոյականությունը, որովհետև Փաշինյանը և իշխանությունը արդեն մի դարուց ավել է, որ ադրբեջանցիների Հայաստան գալու հարցը քննարկում են և համաձայնություն են տվել։ Անկլավների վերադարձի հարցին են համաձայնություն տվել։ Եվ հիմա խոսել ինչ-որ այդ երկուս նույն հարցի անդրադառնալ ուղղակի անբարոյականություն է։ Իսկ դիվանագիտական անմեղսունակությունը, եթե դու թույլ ես տալիս, ինչ-որ դու նախ կարծես, որ այդպես է կամ թույլ տաս այլոց, որ այդ երկուսի վերադարձը նույն հարկության վրա դնեն։ Արցախայինության իրենց ձները վերադառնալու հարցը այսօր վերաբերում է նրան, որ նրան ընդամենը մի ամիս առաջ էթնիկ զտման արդյունքում դարձել են փախստական, այո, Հայաստանում, բայց նրանք փախստական են, որտեղ իրենց ձներին դուրս են բրնդվել։ Նրանք այսօր իրավունք ունեն, նրանք իրենց ձները դնան, իրենց հայրենիքը, որտեղ ապրել են սերունդներով հազարամյակներ, որոնք երբեք Ադրբեջանի կազմում չեն եղել, սովետական շրջանում էլ ունեցել են ինքնավար մարզ, և նախորդ 30 տարում էլ վարել են ինքնավարության պայքար, այդ երկու վերադարձերը ինչ-որ նույն հարցության վրա դնել, սա իսկապես դիվանագիտական անմեղսունակության քաղաքացիական է։ Այսօր այդ հարցը մենք հետևում ենք Փաշինյանին, պետք է գենթանի պահենք, և այսօր իսկապես փորձենք
ինստիտուցիոնալ ինչ որ մեխանիզմներ գտնել, որովհետեւ այդ հարցը դնենք միջազգային հանրության առաջ չմոռացվի։ Ինչպես դարձավ այդ կապած եւ արհամարհվեց այդ կոչերը եւ գնացին այդ ժամանակով մոռացվեց եւ այսօր մենք ունենք Արցախ եւ այնտեղ չկա հայություն, նույնը դինելու է այստեղ մի քանի ամսից այդ հարցը ընդհանրապես մոռացվելու է։ Դրա համար այդ հարցը պետք է դարձնել այսօր գլխավոր օրակարգային հարց, բայց ես իրոք հույս չունեմ, որ այս իշխանությունները կգնան այդ ժամանակով։ Դրա համար մենք ինչ որ արցախցիների հետ միասին պետք է մտածենք ինչ որ ինստիտուցիոնալ միջոցներ գտնենք, որ այդ հարցը կարողանան իսկապես բերել միջազգային հանրության ուշադրության կենտրոնում դնել։ Նաև Հայաստանը իր անկախության առաջին օրվանից 4 ղեկավար է ունեցել, 3 նախագահ, իսկ Հանրապետության փոխադրումից հետո արդեն վարչապետ։ 3 նախագահների ժամանակ էլ առաջին 3 Ղարաբաղում ընտրվել է նոր նախագահ։ Բայց 3 նախագահներից որևէ մեկը գնալով Արցախ այդ նախագահի ինոգուրացիային չի բարել։ Այդ 3 նախագահներից որևէ մեկը չի գանքնել Ստեփան Ալերի հրապարակումն եւ ասել Արցախը Հայաստան է ու վերջ։ Փաշինյանը այդ 2-ն էլ արել է, գնացել է Երկման Արարողության եւ բարել է Շուշիում նոր ընտրյալ նախագահի հետ, գանքնել է Ստեփան Ալերի հրապարակում, ասել է Արցախ Հայաստան է ու վերջ։ 44 օրյա պատերազմից ընդամենը մի քանի օր առաջ Փաշինյանը Մագենատարանի դահլիճում ներկայացրել է Հայաստան 2050 իր դեսլագանը։ Փաշինյանը իր իշխանությունը սրանք ուղդի ականջում քնած են եղել, սրանք չեն իմացել ինչ են անում, եւ այսօր նույնն է վիճակը։ Այդ բոլորի արդյունքը եղավ այն, որ Ստուդեղի վրա մենք Արցախը թակարդեցինք ու նվիրեցինք Ադրբեջանին։ Եվ այսօր Ստուդեղի վրա թռված է Հայաստանը արդեն։ Բայց չգիտեն ում են նվիրելու թեր։ Չգիտեն, սրանք գործոբաց են։ Այս խաղության խաչմերուկը դա է, Ստուդեղի վրա դրել են, չգիտեն թե ում դան։ Իմ հիմնական մտահոգությունը հետևյալն է, եթե չզարմանաք, եթե ինչ որ ասելու եմ, դա իրոք դեղի ունենա։ Շատ հավանական է, որ ոչ մի Արցախ չէր կարողանա վերադառնալ իր դունը, իր հայրենիքը, բայց ինչ որ բանի մենք արդեն տեսնենք, որ անկրաններ ենք տվել Ադրբեջանին, երբ հյուրընկալել ենք 100,000-ից ավել ադրբեջանցիների։ Սա հնարավոր է, որ դեղի ունենա, չզարմանաք։ Այս իշխանությունները շարունակում են ուխտի ականջում քնած մնալ։ Եվ իրոք սա ինձ չի զարմացնի, այնքան ժամանակ, որ թերևս այս իշխանությունները գոյատևում են այս տարից հետո եւ ղեկավարում են մեր երկիրը, չզարմանաք, եթե դեղի ունենա ամենաանհավանականը մեզ թվացող, ամենաաներևակայելին, որը սրանք գորազ են, դեմոկրատիկոր են, ամբողջ ունակ են, եւ իրոք չգիտեն ինչ են անում։